Գեղանկար, քանդակ, ինստալյացիա, վիդեոարտ և լուսանկարչություն։ Լոս Անջելեսի Forest Lawn թանգարանում բացված Convergence խորագրով ցուցահանդեսում ներկայացված են 29 հայ ժամանակակից արվեստագետների գործեր։ Այս ցուցահանդեսը հիմնականում խոսում է կազմված է երկու հիմնական մասերից, մեկը ամերիկանան ներկայացնող իր լավ, վատ և տգեղ կողմերով, մյուսը ինքնության մասին է հիմնականում և միջավայրի, որտեղ որ մենք ապրում ենք։ Ցուցադրված ստեղծագործությունների հեղինակները փոխելով միջավայրը փոխել են նաև իրենց ձեռագիրը, իհարկե ոչ մի քայլ չհեռանալով հայկականությունից։ Հազվագյուտ տեսնենք հարավային Կալիֆոռնիայի մեջ ոչ հայկական միջավայրի մեջ հայկական մշակութային տվյալներ։ Այս մեկը արդեն վաղուց է, 1 տարի ավելի է ձեռագրված է, ոչ հայկական միջավայրի մեջ գայացած երևույթները անհրաժեշտ է որ ավելի շատ լինեն։ Հարավային Կալիֆոռնիայի մեջ 5 միլիոնի ավելի հայ է ապրում և պետք է մենք թափանցենք բոլոր մշակութային կենտրոնները։ Թանգարանի տնօրեն պրոֆեսոր Ջեյմս Ֆիշմերը կարևորում է հայ արվեստագետների նշանակալի ներդրումն ամերիկյան մշակույթում։ Նրա խոսքով այս նախաձեռնությունը ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ Լոս Անջելեսը եղել է և շարունակում է մնալ հայկական ժամանակակից արվեստի կարևոր կենտրոններից մեկը։ Այս ցուցահանդեսի գաղափարը ծնվել էր դեռ 2 տարի առաջ, սակայն տարբեր պատճառներով հայկական մշակութային այս տոնը մի փոքր հետաձգվեց։ Եվ ահա, այսօր ուրախ եմ վերջապես ձեզ ընդունել մեր թանգարանում, և որպես ղեկավար պետք է ասեմ, որ մեծ պատիվ է ամերիկյան թանգարանում տեսնել օտար մշակույթի կրողների ստեղծագործություններ։ Հայկական մոտիվներով ժամանակակից արվեստի այս ցուցահանդեսը բաց կլինի 4 ամիս։ Յուրա Վահանյան, Հակոբ Փափազյան, լուրեր։